Որևէ արգելք չկա եւ Սերգեյ Միրոնովը կարող է վաղալքել Հայաստանի տարածքը։ Այս մասին այսօր ազատությանը տված հարցազրույցում հայտարարեց Միրոնովի փաստաբան Կարեն Ներսիսյանը։ Եվ դատարի որոշման մեջ մենք ոչ մի արգելք չենք գտել, որ իմ պաշտպան իրավունք չունի հեռանալու Հայաստանից։ Դատարան կողմից եւս ոչ մի արգելք չկա, համեմատած առ այսօր միջև մենք ձեր զրույցում ենք, մենք ոչ տեղություն չունենք, որ ինչ որ մեկը մեզ պատադրել է մնալ Հայաստանում, ես սպասել, թե ինչ է լինելու։ Օրենք կատարող սիրող մարդ ենք, արգելք չկա, ուրեմն ազատ մարդ ենք։ Այսինքն նա 31-ին փորձելու է հեռանալ իշ տոմսի համաձայն։ Նա անպայման կհեռանա առանց փորձի, եթե չլինի որևէ մի արգելք, որտեղ գրված է, որ մենք իրավունք չունենք հեռանալու Հայաստանից։ Այսինքն եթե դատարանն ու դատախազությունը մինչև վաղը ձեզ չներկայացնեն հիմնավորում, որ դուք չեք կարող հեռանալ Հայաստանից, ձեր պաշտպանյալը հեռանալու է։ Այո, մենք ոչ մի իրավունք չունենք, ես մի րոպե ավել պահելու։ Փաստաբան Կարեն Ներսիսյանի այս հայտարարությունը անակնկալ է այն առումով, որ երեկ Սերգեյ Միրոնովի մյուս պաշտպանը Ռուբեն Կիրակոսյանը դատարանի դահլիճում հայտարարեց, թե Միրոնովը մնալու է Հայաստանում այնքան ժամանակ, մինչև որ որոշվի նրան ԱՄՆ արտահանձնելու հարցը։ Նա պետք է գտնվի այստեղ ձեռ, որ թե հարցը, էքստրադիցիայի հարցը պետք է առանցի նայվի։ Իսկ մինչև դա չկարգավորվի, ինքը չի կարող։ Այո, այո, այո։ Թե ինչով է բացատրվում այս հակասությունն, այսօր փաստաբան Ռուբեն Կիրակոսյանը պարզաբանեց, թե երեկ, երբ իրենք մեկնաբանություններ էին անում, դեռևս չէին ծանոթացել դատարանի որոշմանը։ Մինչդեռ այսօր արդեն կարող են ասել, դատարանի որոշումը վերաբերվել է միայն իր պաշտպանյալի խափանման միջոցին, արտահանձնման վերաբերյալ հարց չի քննարկվել։ Ավելին, դատարանի որոշման մեջ չկա որևէ պահանջ, որ Միրոնովը պարտավոր է մնալ Հայաստանում։ Եթե հիմա Միրոնովը որևէ արգելք չունի դուրս գալու և վաղը նա լքում է Հայաստանի տարածքը, դրանից հետո Միացյալ Նահանգները բոլոր այդ փաստաթղթերն ուղարկում է, որ ահա հիմքերը և նրան պետք է արտահանձնել, ի՞նչ է տեղի ունենում այդ դեպքում։ Իմ կարծիքով Ամերիկայի մեծանատները պետք է թղթերը ուղարկեն այն պետություն, որտեղ այդ պահին կգտնվի Միրոնովը, որտեվ նորից եմ ասում, ոչ մի արգելք չկա նրա տեղափոխարժվելու վերաբերյալ։ Հիշեցնենք, Զվարթնոց օդակայանում անցած ուրբաթ ձերբակալված, ապա դատարանի որոշմամբ ազատ արձակված Սերգեյ Միրոնովը ԱՄՆ-ի կողմից մեղադրվում է մի շարք հոդվածներով՝ փողերի լվացում, ԱՄՆ-ի ձենքի ապօրինի արտահանման փորձ եւ այլն։ Մինչդեռ Միրոնովի փաստաբան Կարեն Ներսիսյանը պնդում է, ամերիկյան կողմը որևէ փաստաթուղթ այդ մեղադրանքների մասին հայաստանյան դատարանին չի ներկայացրել եւ հետեւաբար վերջինս էլ մերժել է ռուսաստանի քաղաքացուն կալանավորելու Հայաստանի դատախազության դիմումը։ Ամերիկյան կողմը չի բարեհաճել Հայաստանի կողմի ներկայացնի պատճած ձևակերպված ամերիկյան դատարանի որոշումը կալանքի տակ վերցնելու իմ պաշտպանյալին, ինչպես նաև նրան մեղադրական եզրակացի ինչ-որ մեղադրանք առաջադրելու որոշումը։ Հայաստանի դատարանը դրված է և կառավարությունը դրված է շատ անհետեւ հիմար վիճակի մեջ, որտեղ ոնց ուզենան հատուկ կռվացնեն, հատուկ մի կողմից Ամերիկայի հետ, մի կողմից Ռուսաստանի հետ, որովհետև այդ փաստաթղթերի բացակայությունը այլ կերպ չի կարելի մեկնարկել, այլ կերպ չի կարելի մեկնարկել։ Ինչպես կարող ես դու պահանջես կալանք այլ օտարերկրյա քաղաքացուն ոչ մի փաստաթուղթ չներկայացնելով, ինչ ուզում դրանով ասես։ Ինչ վերաբերում է ԱՄՆ-ում հարուցված քրեական գործին, փողերի լվացում, զենքի ապօրինի արտահանում եւ այլն, ապա Միրոնովի փաստաբանը այդ ամենը պատրվակ է համարում։ Իրականում ըստ նրա, ամերիկյան կողմին ոչ թե հետաքրքրում է 50,000 ամերիկյան դոլարով ինտերնետի միջոցով ինչ-որ սարք ձեռք բերելու հանգամանքը, այլ բոլորովին այլ բան։ Միրոնովը կարևորագույն տեղեկատվության է տիրապետում ի պաշտոն է։ Նա աշխատում է վիդեո անալիտիկեն, նա մեծ կամպանիայի ռուսական մեծ RJD-ի Ռուսաստանի երկարգծերի ամբողջ երկարգծերի անվտանգությունը վիդեո համակարգի, համակարգային վիդեո եւ Մետրոպոլիտենը Մոսկվայի ամբողջ եւ մի քանի այլ պետական կազմակերպություն։ Հավատացեք ինձ, հավատացեք, որ վիդեո անալիտիկը, որը զբաղվում է այդ անվտանգության սպասարկումով, նա շատ բան գիտի, ահավոր շատ բան գիտի, դա անվտանգությունն է, դա երկրի կարևորագույն երկաթգծային և մետրոպոլիտեն անվտանգությունն է։ Այսինքն դու կարծում եք դա ընդհանրապես պատրվակ է։ Ես ոչ մի կասկած չունեմ և Միրոնովստանն համար, ինչու հատկապես Հայաստանում, դուք ձեզ չեք կարծրել, ինչու հատկապես Հայաստանում, ինքը հուլիսին ստացել է վիզա, ոչ մի արգել չի եղել, ոչ մի ռոզիս չի եղել, ինքը մարտ ամսին Մոսկվայում Իսպանիայի
դեսպանությունում, Շենգենի վիզա է ստացել 1 տարի, մարտ ամսին անգնացել է Հնդկաստան։ Իսկ ինչի՞ հենց եկավ Հայաստան, այս պայմաններում, այս որը մեր Հայաստանում այսօր կա հակառուսական միջոցառումներ, կան շատ ցանկացողներ, որպեսզի այդ տրամարությունները որպես ակտիվացնեն, աշխուժացնեն, կնեք, դրա համար ասում եմ, ստեղ չկա քրեական գործ։ Այսինքն ով էր ուզում այստեղ նման իրավիճակ ստեղծվեր։ Այո, ես նման պրովոկացիա հեղինակներին չգիտեմ։ Բայց դուք կարծում եք, որ պատահական չէր, որ նրան Հայաստանում ձերբակալեցին։ Ես չեմ կարծում, ես դրանով վստահ եմ։ Որ միտումնավոր են նրան ձերբակալել։ Բայց չէ՞ որ պետական մարմիններն են նրան ձերբակալել եւ ոչ թե միացյալ նահանգները։ Ես ուղղակի խնդրում եմ Հայաստանի կառավարությանը մյուս անգամ նման բան ստանալու դեպքում ոչ թե ձևականորեն ավտոմատ ընդգնել հետևից բռնել տանել չգիտեմ ինչ անել, այլ մի հատ անալիզ անել։ Նշենք, որ Միրոնովին չկալանավորելու դատարանի որոշումը դեռևս ուժի մեջ չի մտել եւ գլխավոր դատախազությունը կարող է այն բողոքարկել։ Սակայն այդ հանգամանքը ըստ փաստաբան Ռուբեն Կիրակոսյանի չի արգելում Միրոնովին լքել Հայաստանի տարածքը։ Հավելենք, դատախազությունն ազատության հարցմանն ի պատասխան այսօր տեղեկացրեց, որ դատարանի որոշման բողոքարկման հարցը կքննարկվի այդ որոշումը գլխավոր դատախազությունում ստացվելուց հետո։ Ինչ վերաբերում է մեր այն հարցին, թե արդյոք Սերգեյ Միրոնովը կարող է լքել Հայաստանի տարածքը, գլխավոր դատախազությունը պատասխանել է, թե այն դատարանի իրավասության ներքո է։